Վերջին ժամանակահատվածում երգչուհի Քրիստինա Եղոյանը մեկներ է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Այս կերպ անակնկալ էր արել մայրիկի և որոշել էր այնտեղ անցկացնել հանգիստը։ Հիմա էլ այնտեղ է գտնվում։ Սակայն վերջերս տեղադրել էր հետաքրքիր հոլովակ, որտեղ մի փոքրիկ կար, և պարզ երևում էր, որ ապագա մայրիկը մեծ քնքշությամբ արդեն վերաբերվում փոքրերին, և զարմանալին այն էր, որ նա մեծ հաճույքով խնամում էր հենց նրանց։